Բարի երեկո եւ բարի տրամադրություն բոլորին, ովքեր այս պահին գտնվում են Հակոբ Պարոնյանի անվան երաժշտական կոմեդիայի թատրոնում։ Ողջունում եմ ձեզ եւ լսում ձեր բուրըն ծափարությունները այս գեղեցիկ դահլիճում։ Բարի երեկո։ Եվ քանի որ այսօր հոբելյանական օր է, ինքնին բոլորիս տրամադրությունը պետք է լինի հոբելյանական, այսինքն բարձր տրամադրություն։ Եվ իհարկե, ժպիտով եկեք երեկոն սկսենք եւ անցկացնենք, քանի որ այսօր մեր լավ բարեկամ Գախեքս ընկերությունը արդեն 5 տարեկան է։ Եվ քանի որ հոբելյանականը երեկոն ինքնին կան բազմաթիվ շնորհավորական ողջույններ, բարային համարներ, որոնք եւ մենք եւ ես իհարկե սիրով կներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Դիմավորենք առաջին մեր հյուրին, տարբեր տարիքներ, տարբեր երկիչ երկչույներ եւ հիմա եւ ժամը 19:00-ին կողջունեն այս բեմարտակից երեկոյի մասնակիցների։ Եվ այսպես, ձեր ողջույնների ներքո սիրով բեմարտակ եմ հրավիրում բազմաթիվ մրցույթների դափնեկիր մեր լավ կրտսեր բարեկամ Վալոդիա Աթարեսյանին։ Դիմավորեք խնդրեմ։ Որի կատարմամբ կլսենք երգ Գյոզալ։ Ձերքերը վեր ենք բարձրացնում ու Let's go!
Վալոդյա Թանեսյան։ Ողջունում ենք, շնորհավորում ենք բոլորին եւ Տեցիկ եւս մեկ երաժշտական ողջույն անձամբ իմ խնդրանքով, որովհետեւ այն երգը, որը եւ հիմա կկատարի Վալոդյան, ներկայացվում է առաջին անգամ, այսինքն երգի պրեմիերա։ Դա նշանակում է, որ դուք որպես հանդիսատես առաջինն եք, որ լսելու եք այդ երգը, այնպես որ երգի վերջում ձեր գնահատականը անպայման կտաք։ Իսկ սկզբում Վալոդյա Աթանեսյան։ Հայնարե, նանիգնարե, ջաննարե, խորոդնարե, համիր մոր համին սամար, իմնարեն մեր կուջարե։ Կարնանան ու շարեգա, հոցվել են վարդում է խատ, ատիկ հավակ են, ու չկապեմ յարիստան են, կարնանան ու շարեգա, հոցվել են վարդում է խատ, ատիկ հավակ են, ու չկապեմ յարիստան են, յարը սորո շարան, այգումս մանկուղա, նարեիս նմանը, ես աշխարում չկա։
Բրավո, Վալոդյա Թանեսյան։ Ահա այն պատանին, որը և կարճ ժամանակահատված հետո կգրավի բազմաթիվ բեմեր, ևս մեկ անգամ ձեր ծափարությունները Վալոդյա Թանեսյանին։ Եվ մի գեղեցիկ երաժշտական ողջույն նմանապես հայկական ոճի, հայկական երգերի, ժողովրդական երգերի շարան, որը ներկայացնում է մեր մյուս լավ բարեկամը, եւ իհարկե մենք հնարավորության մաքսիմալ սահմաններում աշխատում ենք, որպեսզի առավել հայկական, առավել երաժշտական համարներ ներկայացնենք, որպեսզի ել ավելի բարձրանա մեր տրամադրությունը, այնպես որ դիմավորեք խնդրեմ հայկական երգերի շարանով Ռուբեն Հակոբյանին։ Համբարձման երկու շապտին, հանայնայն, հանայնայն, կրվան երկու տեկերքին, հանայնայն, հանայնայն, արամբոցն ու գերանդին, հանայնայն, հանայնայն, ընգան մեջ ստորու ապին, հանայնայն, հանայնայն։ Ավելի աշխուր։ Համբարձման երկու շապտին Խաղեցին, կաղթապեցին, հանայնայն, հանայնայն, կեմիք չեղավ կրեցին, հանայնայն, հանայնայն, յարոչ դրնով անցուցին, հանայնայն, հանայնայն, յարկն ու կեչ ընցուցին, հանայնայն, հանայնայն, հանայնանայն, հանայնայն, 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 հանայնանայն, հանայնայն, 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 հանայնանայն, հանայնայն, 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 ջանենանայն, հանայնայն, հանայնայն, Միասին Ավելի աշխուր Ավելի Աղթական չեմ հովի, խաբար կանեմ յարիս, յաջան տուն կբերեմ կեզ, հենց բոլորի տարի Աղթական չեմ հովի, խաբար կանեմ յարիս, յաջան տուն կբերեմ կեզ, հենց բոլորի տարի Ջան, ջան, յարը, յարին ջանաչե Յար, յար, մերնին կուշեք մազերուն Ջան, ջան Յար, յար, կանգնել ես աղվիագին Ջան, ջան, շոտ ես գծել արևին Յար, յար, ես կեզ թագուն սիրեցի Ջան, ջան, ես ոցվանան դավաղջի Շնորհակալություն Ռուբեն Հակոբյան Շնորհակալություն Ձեզ նույնպես շնորհակալություն, ես ողջունում եմ բոլոր պարողներին, նամանավանդ Մարիամ Հակոբյանին։ Ուրեմն ինչու եմ ես անունս նշում, որովհետև համարյա բոլորին մենք ճանաչում ենք։ Այսինքն պատկերացրեք, երբ որ հոբելյանական երեկո է, ասենք ծնունդ։ Գնում ես մեկի տուն, բոլորին ճանաչում եք, չէ՞։ Սեղանակեցված, այնց բամբաներկով, տորթով, բանով։ Իմիջիալուց ասեմ, խաշլաման 10 րոպեից քաշելու ենք։ Պատրաստեք։ Այնպես որ, սիրելի բարեկամներ, հաջորդ երաժշտական ողջույնը, որը պետք է հնչի այս դահլիճից, այս բեմարտակից, գեղեցիկ սերի ներկայացուցիչ է նա, այսինքն երկու տղաներ եւ մեկ գեղեցիկ սերի ներկայացուցիչ, երրորդը։ Եվ ուզում եմ իմանալ, թե ինչպիսի կարծիք ունի մեր հանդիսատեսը այն հարցին պատասխանի մասին, թե կինն է խելացի, թե տղամարդը։ Ընդհանրապես։ Երաժշտությունը խնդրեմ մի փոքր ավելի ցածր։ Ինչպես Լավ, եկեք ծափարությունների բարձրությամբ կողմնորոշվենք, թե կինն է խելացի, թե տղամարդը։ Համաձայն եք։ Ուրեմն ես ասում եմ խելացի է։ Ծափարում եք, հետո խելացի է։ Բայց աշկիս կանայք հաղթելու են աղջիկները։
որովհետև նայում եմ, ոնց նայում եմ։ Լավ։ Փորձը փորձանք չէ։ Խելացի է տղամարդը։ Լավ, լավ։ Այդքան է խելացի չի, լավ, դուք էլ։ Բավական է, շնորհակալություն, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լավ, հիմի ովքեր տղամարդկանց ծափարեցի, խնդրում եմ լրություն, որովհետև հիմի հարցը հակառակ կողմից է, այնպես որ հանկարծ շփոթվեք, չծափարեք։ Խելացի է կինը։ Հա, տղամարդիկ։ Այդպես է, չէ՞, հայ ընտանիքում այդպես է, հենց գնիկը մտավ տուն, պետք է դրվածքը տղամարդը դնի։ Ասի, вообще այսօրվանից։ Լվացքը դու կանես, ճաշը ես կեփեմ։ Ուրեմն միգուցե տղամարդիկ ինձներ են համոզվեցիք, չէ՞ որ կինը ավելի կանայք ավելի բարձր ծափարեցին։ Ոչ։ Լավ, հիմի նորից մեկ անգամ եւս ընդհակառակը։ Խելացի է կինը։ Խելացի է տղամարդը։ Հիսուն ոնց որ, հա։ Լավ, ուրեմն 50-50 Միր դրուժբա ֆեստիվալ հաղթեց համերաշխությունը, բայց ես որպես տղամարդ ուզում եմ հումորով պատասխանել այս հարցին եւ իմ ձայնը տալ չէ, կանանց եկեք տանք էլի լավ ասեմ ինչու լավ, ես չեմ մտածում, ասենք մտածում եմ մի ուրիշ տղամարդու կամ կնոջ ուղեղով խելացի է կինը, ինչու, որովհետեւ ես անձամբ ու ընդհանրապես չկա մի մարդ, որ տեսել է ես անձամբ չեմ տեսել ավելի ճիշտ մի կնոջ, որն ընկնի տղամարդու ետևից զուտ նրա գեղեցիկ ոտքերի համար։ Ահա թե ինչպիսին էր պատասխանը, բայց ամեն դեպքում հայ տղամարդը միշտ էլ հայ տղամարդ։ Ոբշե։ Եվ եկեք առաջին հերթին տղամարդիկ լսենք ձեր ծափարությունները, երկրորդ հերթին աղջիկների եւ կանանց ծափարությունները, որովհետեւ յուրահատուկ Summer Time երգով մեզ եւ ձեզ եկել է շնորհավորելու Լուսինե Դեմիրճյանը։ Դիմավորեք խնդրեմ։ Yes, your daddy's rich, and your ma is good looking. So hush, little baby, don't you cry. One of this morning, you're going to rise up singing. Yes, spread your wings and you take the sky. But till that morning, you're going to rise up singing. With Daddy and
Գախեքսին եւ շնորհավորում եմ նրա 5 ամյակը։ Սա փոքրիկ երեխայի մասին էր, որը հենց Գախեքսն էր այսօր։ Շնորհակալություն։ Լուսինե Դեմիրճյան, Summer Time։ Շնորհակալություն։ Ուրեմն քիչ առաջ խոսքը գնաց տղամարդկանց եւ կանանց մասին եւ եթե վերջում խոսքը գնաց նաեւ կանանց մասին, ասեմ, որ ընդհանրապես շատ են տեղի ունենում Հայաստանում հարսանյաց հանդեսներ։ Եվ հարսանիքը երբ որ տեղի ունենում, հաջորդ օրը ըստ հին ավանդույթի տանում են կարմիր խնձոր։ Հե՞։ Չգիտեք։ Գիտեք թե ինչի մասն է խոսքը, որը պատկերացրեք։ Եթե ապարանցիներ դահլիճում կան, թող ներողամիտ լինեն, ապարանցիներ ունենք դահլիճում։ Կան։ Ուրեմն պատկերացրեք, ապարանցի աղջիկը ամուսնանում է եւ հաջորդ օրը պետք է կարմիր խնձորը տանեն իրենց տուն, դե ապարանցի աղջիկա ծնողները գիտեն, որ ընդհանրապես մի խնձոր պետք է բերեն։ Դե ում որ հետ ամուսնանում են, աղա մարդիկ են լինում, սենց մի հատ լավ մեծ սինիով, սենց լիքը կարմիր խնձորներով, սիրուն սենց զարդարած, մտնում են տուն, սենց բարև ձեզ եկել ենք, բան ու սենց աղջիկա մայրը ու մայրը սենց դուրս է գալիս, սենց տեսնում է, լիքը սենց խնձորներ կարմիր ոնց է, ասում ասրանց հերնանից եմ, երեխուս քրքրել են։ Եվ եկեք ժպիտով շարունակենք երեկոն, քանի որ մեզ հետ է մի շատ սիրված, մի շատ սիրելի անձնավորություն, որը եւ հումորիստ է, եւ պարոդիստ է, նմանակում է համարյա բոլոր քաղաքական գործիչներին, համարյա բոլոր արտիստներին։ Այնպես որ դիմավորենք մեկ գեղեցիկ տարբերակով հումորիստ նմանակող Արմեն Ավետյանին։ Ողջույն սիրելի բարեկամներ, ողջույն, ուրախ եմ, որ մասամբ տեսնում եմ, էլի ուրախ եմ, որ ձեր դեմքերը երևում է, շնորհավորում եմ Գախեքսին, մեր լավ բարեկամ երիտասարդական միությանը, իրեն 50-ամյակի կապակցությամբ։ Ուրեմն հումորներով ձեզ հետ Արմեն Ավետյան, ես ներկայացնում մի քանի հումորային տարբերակներ, ընթացքում էլի ծրագրի կհանդիպենք, բայց այս պահին ուզում ներկայացնեմ ձեզ մի գեղեցիկ հումորային տարբերակներ, որն էլ Grand Candy-ն են, փոքրիկ աղջնակի գովազդը տեսել եք հեռուստատեսությամբ։ Ուրեմն տեսնելով այդ գովազդը Ուրեմն Արմեն ջան, ասեցիր 50-ամյակը ոչ մեկ չծափարի։ Հատ անցանք, ոչինչ անցանք։ Ոչ մեկ չզգաց, հա։ Թե պատկերացնում եք այն խեղճ աղջկա վիճակ են քրքրվածի։ Ուրեմն այդ աղջնակի գովազդը տեսնելուց հետո կառավարության մեր անդամների մոտ մեծ ցանկություն է առաջանում, նրանք նույնպես գնան եւ տեսնեն։ Սիրելի բարեկամներ, սիրելի ժողովուրդ, հարգելի ընկերներ, ուրեմն այդ Grand Candy-ի գովազդը տեսնելուց հետո մեր կառավարության տղաները 2 ոտը դնում են մի կոշիկի մեջ, այսինքն մարդա 2 ոտ։ Թե տնաշեններ տեղ չկա, ոնց եք խցկում։ Որ մեզ էլ տար Candy-ի գործարան, պատկերացնում եք, ես խոստացա, որ ընտրությունների հաջող ավարտից հետո բոլորը կլինեն Candy-ի գործարանում իմ գլխավորությամբ։ Եվ մենք եղանք այնտեղ, համտեսեցինք հայրենական արտադրանքը, ուսումնասիրեցինք տեխնոլոգիան, ամեն ինչ պարզից պարզ էր մեզ համար։ Բայց մինչև օրս ես չեմ կարողանում ըմբռնել, թե տնաշենները կոնֆետի մեջ ջեմը ոնց են լցնում։ Իրենց տպավորությունների մասին են ուզում խոսել մեր կառավարության մյուս անդամները։ Խնդրեմ վարչապետ Անդրանիկ Մարգարյան։ Բարուսել բարեկամներ, սելի ժողովուրդ հարգելի ընկերներ։ Ճիշտն ասած ուզում եմ ասեմ ընկերուհիներ, բայց ձեր ընկերները կարող է խռովել։ Ուրեմն ոնց որ նշեց հանրապետության նախագահն ասեց, որ տղեկ հոգնացել են Candy-ի գործարան, այ մարդ ասել որ հատեցել կար։ Հենց մտանքներ ունեց հաճելի էր այդ պահը, թե գովազդից տենալով սենց մի անգամից մանկացանք։ Հետո տղեկ խոսքեցինք վազվուզել, այ մարդ վազում է կեսյան, էյան։ Ասում են այդ տղա ամոթա չի կարելի խելոք մնացեք, վազում եք էլի վազում եք։
հետո մի հատ վարդուշտոտ ակար Այդ վարդուշտոտան բանտվեց ընձի քենձից խարսի խորովաց տվեց Քենձից բանտվեց խոզի բուտ տվեց Մի հատ այդ դոկտորսկի կալբաս տվեց տվի են Արմեն Խաչատրյանին Որտև աշկը վրել է մնացի այն մրդ Ուզեմ ասեմ, որ ես վարդուշտոտային էլ եմ շացրում իրա քենձին էլ Որ կարեն այդ մատ կպրաշտայր բայց Իրենք տպավորությունների մասն է ուսում խոսել ազգային ժողովի չխոսնակ մարդ փոխխոսնակ Տիգրան Թորոսյանը Ողջույն սիրելի բարեկամներ, հարգելի ընկերներ Պստիկներ եւ մեծիկներ Ես Տիգրանիկն եմ Տունտունիկի համար կնկարեմ փղիկ Եվ ուզում եմ ասել, որ ինչպես նշեց մեր վարչապետ Անդրանիկ Մարգարյանը, մենք տղաներով, աղջիկներով կառավարության հավաքվել եւ գնացել են Գրանդ Քենզիի գործարան։ Եվ պատկերացնում եք ինչքան անհետաքրքիր էր այնտեղ մեր էքսկուրսիան։ Այսպես սպիտակ կոնֆետները գալիս էին Աստում էին շոկոլադի միջով են կողմից դուրս են գալի, ոնց որ ասֆալտի գործարանի աշխատող լինեն։ Հետո մի հատ վարդուշտոտակար ինձ քենձից պստիկ ազգային ժողովի տվեց։ Սենց իրա պստիկ պատգամավորիկներով, որ ես տանը խաղամ եւ իրենց կառավարեմ։ Ուզում եմ ասել, որ ես Գրանդ Քենզի շատ եմ սիրում եւ ուզում եմ երգել իմ մանկության տարիների ամենասիրելի երգերից մեկը։ Փոքրիկ նավակ, իմ փոքրիկ նավակ, արդյոք կհասներ ծովին կապուտակ, ես պուջուր եմ, ոսկե ջուր եմ, ապչի, ապլես։ Եվ վերջապես իրեն տպավորությունների մասին է ուզում խոսել ազգային ժողովի, կրկռուն եւ կարկառուն պատգամավոր, փոքրիկների ամենավախենալու կերպար Արշակ Սադոյանը։ Հարգելի բարեկամներ, խնդրում եմ մի վարքան լռություն։ Եվ մի ծիծաղեք գլխներիդ կգա։ Ուրեմն ինչպես տեղեկացաք, ընդամենը մի քանի օր առաջ կառավարության մի քանի անդամներ գնացել էին Գրանդ Քենզիի գործարան։ Ճիշտ ասած ինձ չէին հրավիրել։ Իրենց հակառակ գնացի, բայց ներս չմտա։ Դրան անցքից հետևում տեսնում էի, թե ով ինչով էր զբաղվում։ Դուք պետք է տեսնեիք, թե ինչ ուտել էին ուտում ձեր հոր ասուններն են։ Ուտելն էլ ջայնամ, գրպաններն էին լսնում։ Կերած կանֆետի թղթերն էլ հատակին էին թափում, չեմ հասկանում, իրանցից հետո ով է գալու հավաքի։ Էլի այդ վարդուշտոտան, վարդուշ ասեցի, հիշեցի, տղիկ ջան, աղջիկ ջան, ասեմ լավ չի էտի։ Ուրեմն այդ կինը, ում ինչ ասես բաժանես, գյուր կանֆետներ ոնց որ հոր տնից վերածլներ։ Մի հատ կանֆետ ինչերած է չտվես, բա այդ մարդկությունն է, ասին չի վարդուշ, աշկի թայահանել էի դե գնա։ Կարող եք ծիծաղել, բայց վերջերս այնքան են ժողովրդին հալյուցինացիաների մեջ գցում, որ ճիշտը սխալից չես կարող տարբերես, սիրելի բարեկամներ։ Ես ձեր համար եմ ասում, սաղին սարքել են խումարբազ, տելևիզորով զար են խաղում։ Հերը հոտ ինչ չի, ընտանեկան զար, այդ պլյուս մինուսա ինչ ասում են, մի հատ աբարանցի ինգերմնի, մարդը միամիտ արվում, մի հատ պլյուս մինուսա տանում իրուս տուն, մինուսը կնիկն աջնջում, պլյուս ինքը դուգ այատալ երկուստոն տոգերոց են ելնում, խիտեց բան են անում բա, հա, Ես ամեն անգամ ճիշտը խոսացող մարդ եմ եւ խոսելիս ամեն անգամ ճիշտ ու ճշմարտությունը ինձ ասում են պարոն Սադոյան, չգիտեք որ ճիշտ խոսացողի գլուխը ծակ է։ Ասեմ այ միամի ծակ չես թվին, իննա դու ապաշկերա տալի ծակում եմ, վсё։ Շնորհակալություն։ Շնորհակալություն կհանդիպենք։ Արմեն Ավետյան։
Շնորհակալություն Արմեն Ավետյանին եւ իհարկե մեր հանդիսատեսին, որոնք անոնց մեջ ճպտում եւ ծիծաղում էին, որը շատ կարեւոր է։ Ինքնին եթե այդտեղ մի փոքր մութ է, այստեղ լուսավոր, յուրաքանչյուր արտիստի համար ձեր ժպիտը եւ ծափարությունները ամենակարևորն են եւ այն ընթացքում, երբ որ ելույթ են ունենում Արմեն Ավետյանը եւ բոլոր արտիստները, շատ հաճելի են լսվում ձեր ծափարություններն ու ձեր ժպիտները։ Շնորհակալություն, որի համար ես խնդրում եմ ձեզ Սիրո կյանքը երգով վեմարդակ եմ հրավիրում Անահիտ Միքայելյանին, որը եւ նույնպես եկել է շնորհավորելու Գախեքս ընկերության 5-ամյակը։ Դիմավորեք խնդրեմ Անահիտ Միքայելյան, Սիրո կյանքը։ Jour après jour, laisse mes pensées, tant des mots d'amour que nos cœurs ont crié, de mots tremblés, de larmes soulignées, les adieux à tout, de joie désharmonisée. Survit dans la chaleur de l'immortalité, de l'éternité. Une vie d'amour, une vie pour s'aimer aveuglement jusqu'au souffle dernier. Bonheur, malheur, mon amour, Մայա Մարգարյանը եւ իհարկե Թեա Ջազ։ Դիմավորեք խնդրեմ Թեա Ջազ բարայնամոյթ եւ Մայա Մարգարյան։ Թևեր, թևածում էր երկնքում հոգիս, լուս է հագուստ էրի հոգին, սերեր ու գարուն, սիրո երազներին ծուղեկցում այնտեղ, միակն է կապույտ երկնքում, իսկ թե հոգիներին լացել, ոգամուց թեթեր, բայց ավար ժամ եկավ երկնքի
Նագնգնի կսկա հոտքով հուզական Իմ թևեր հողից այս ավերից անեք Դուք ինձ անեք Վերցեք ու տարեք Բայց ավար Ժամ եկավ Երկնքի նանկավ Բայց ավար Ժամ եկավ Երկնքի Ես երազում եմ պահնիմ երջանկության Երազում եմ թռիչ կապուտ երկնքում Բայց թևերն իմ այլևս ինձ չեն ենթարկվում Դժվար է դարձյալ երկինք բարձրանալ Մայա Մարգարյանի և Թեա Ջազ, բարային խումբ